Եթե հոգնած ես, ես ի նկատի չունեմ ֆիզիկապես, այլ հոգևորապես ներսից, ուզում եմ քեզ համար աղոթք անեմ ու Աստվածաշնչից հրաշալի խոսք ասեմ քեզ։ Գիտես, գրված է՝ նա է հոգնածին ուժ տվողը։ Ուրիշ բանի մեջ ես փնտրում հանգիստը, ուզում ես ուրիշ ձևով հանգստանաս, բայց դիմիր Աստծուն։ Աստված քեզ ներսից կհանգստացնի, ոչ թե դրսից, այլ ներսից կհանգստացնի։ Եկ միասին աղոթք անենք։ Հայր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով աղոթում եմ իմ եղբայրների ու քույրերի համար, ովքեր որ ներսից հանգիստ չեն, հոգնել են, հոգնել են ամեն ինչից միգուցե։ Ու խնդրում եմ քեզ, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ներսից քո Սուրբ Հոգու զորությամբ տուր այն հանգիստը, գերբնական հոգևոր հանգիստը, որ դու խոստացել ես քեզ հավատացողներին։ Խնդրում եմ զորությունդ, քաղցրությունդ, սերդ հենց հիմա իջեցրու ինձ լսողների եւ այս աղոթքը անողների վրա։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով թող քո